Եռաբլուրը գիրքն առավ իր զավակներից եւս մեկին՝ Էռնեստ Շեկյանին։ Արցախի ծնունդ էր եւ ազատագրական պայքարի առաջին օրերից էլ մասնակիցը դարձավ այդ կռվի։ Դեռ 1989-ից 90 թվականներին զենք եւ զինամթերք էր տեղափոխում Շահումյանի եւ Մարտակերտի շրջաններ։ Հետո արդեն անդամագրվեց Դաշնակցության Շուշիի առանձնակի գումարտակին եւ դարձավ կրակային դասակի հրամանատարը։ Անցավ ազատամարտի գրեթե բոլոր թեժ ճակատներով, մասնակցեց Մարտակերտի, Հադրուտի, Ասկերանի, Աղդամի, Քարվաճարի եւ այլ շրջանների ազատագրական եւ պաշտպանական մարտերին։ Արժանացավ Արցախի մարտական խաչ երկրորդ աստիճանի ասպետի կոչմանը։ Այն նպատակների համար, որ պայքարել եւ նահատակվել են, մենք անպայման այդ գործը պարտավոր ենք շարունակել մինչեւ վերջ։ Մինչեւ հաղթանակ։ Հանուն Հայաստանի, հանուն Արցախի։ Զինադադարից հետո էլ Էռնեստը շարունակեց ծառայել հայրենիքին, դառնալով պաշտպանության բանակի սպա։ Պատերազմի տարիներին ստացած վիրավորումներն անհետևանք չմնացին։ 2003 թվականին առողջական խնդիրների պատճառով ստիպված եղավ զորացրվել։ Ինքը ազնվության, քաջության, անձնավեհության, գաղափարականության տիպար էր։ Ինքը մեր գումարտակի քաղցրությունն է եղել։ Իր ամենամեծ հզորությունը իր գաղափարական լինելն էր, գիտեր զենքը ինչի համար է վերջներ եւ ինչ ուղով պետք է ինքը ընթանա։ Լավ զինվոր էր եւ լավ հրամանատար, ասում են մարտական ընկերները։ Հերոս էր, որ չէր գիտակցում իր հերոսությունը։ Էռնեստի համոզմունքն էր հայրենիքի համար մարտնչելու հնարավորությունը ճակատագրի պարգև է։ Ինքը կյանքում միայն այդ պարգևից օգտվեց, որպես ֆիդայի ընտանիք չկազմեց, ամուսնացավ զենքի եւ հայրենիքի հետ։ Նույնը նաեւ եղբայրներն արեցին, միացան իրենց ավակին եւ դարձան ֆիդայի։ Ցավոք սրտի, որ չունեցավ ժառանգ, դա ցավա, որ ասենք իրատեսակի մարդիկ հետնոր չեն ունենում, դա մեզ համար ցավա։ Ընդհանրապես գաղափարակից մարդիկ պետք է ունենան իրանց հետնորդները։ Ամենից շատ ընկերների հետ էր սիրում ժամանակն անցկացնել, իսկ նրանցից շատերին թողել էր մարտի դաշտում, հիմա գնաց կիսատ թողած զրույցները շարունակելու։ Երևի անունից կամ խոհուն տեսակից էր, որ նրան հաճախ Հեմինգուեյի հետ էին համեմատում, ասում էր իր կռիվը չի ավարտվել, որովհետև երազանքը միացյալ հայրենիք ունենալն էր։ Հոգով ֆիդայի հայրենիքի նվիրյալ ազատամարտիկին, բանակի սպային արժանի ձևով են վերջին հրաժեշտը տալիս։ Անիրապյան, Հովանես Քյուրքչյան, Երկիրն այսօր։